անհնազանդության մեր բողոքի գործողություններով, յուրաքանչյուրիս պատասխանատվությամբ, ստիպելու ենք հաշվի նստել ժողովրդի իշխանության պահանջի հետ։ Հետևաբար, երբ հիմա մեկնում ենք մեր նախանշած ուղիով, որքան որ պահանջված է այնտեղ լինելու, ինչպիսի ընթացք որ կունենա, խնդրում եմ ձեզ հետևել մեր ցուցումներին։ Միգուցե տեխնիկական եւ այլ պատճառներ լինեն, այդուհանդերձ շատ կարգապակերպով հետևել մեր ցուցումներին։ Ու այդ պատճառով եմ հիմա նախապես շեշտում վաղ առավոտի մասին, բայց ոչ այն մտքով, որ այսօր ձեզ տուն եմ ճանապարհում։ Պարզապես մի քայլ առաջ նշում եմ վաղ առավոտյան իրագործելիքի մասին։ Ես ավելի ուշ կխոսեմ այս մասին, բայց ձեզ եւ մեզ բոլոր դիտողներին, տներից եւ ոչ, Հայաստանի ամբողջ տարածքով մեկ, անհնազանդության բողոքի ընդվզման խաղաղ գործողություններով ստիպել հարգելու եւ ընդունելու ժողովրդի իշխանությունը եւ պահանջը։ Վաղն առավոտ ժամը 8-ին փոքրով եւ մեծով ինձնից սկսած լինելու ենք հրապարակներում, եւ մեր այսպիսի բազմության արկայությամբ իրականացնելու եւ իրագործելու ենք այն ծրագիրը, որ աշխատանքից ազատելու ենք բոլոր այն մարդկանց իրենց ղեկավարի գլխավորությամբ, ովքեր մինչև այսօր սահմանափակել են եւ կեղեքել են մեր թե հոգեվոր եւ թե ֆիզիկական ու մտավոր կյանքը։ Հետևաբար նորից եմ կրկնում, եւ սա ասում եմ շատ պարզ, բաց, որպեսի ավելորդ քննարկումների տեղի չտրվի, այսօր մեր գործողությունները իրենց բովանդակությամբ միտված են լինելու նաև վաղն առավոտյան ժամը 8-ին հրապարակներում, նախանշված վայրերում մեր պատասխանատու գործողություններով ստիպել հաշվի նստել ձեզ հետ։ Եվ հիմա ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր փաստաբաններին, մեր ողջ փաստաբանական համայնքին, իրենց գիշեր ցերեկ ծառայության համար։ Շատ շնորհակալություն ձեզ, սիրելի իրավապաշտպան փաստաբաններ։ Թեժ գծի մասին էլ գիտեն բոլոր ծառայողները, ովքեր որևէ խնդիր կունենան, խնդրում եմ դիմել հայտարարված թեժ գծին։ Հիմա ընթանում ենք միասին դեպի մեր առաջին անգրվանը։ Աստված օրհնի մեր երթը։
Մարտինը պետք է հաղթի Սևին ու Սպիտակին։ Ես խավարի մեջ մի շող եմ լույսի, իմ կողքին նոր փարոս ես հույսի, մենք միասին ավետից ենք սպասված, որ կբերենք հայի նոր լուսաբաց, մենք միասին վարկրակ ենք աշեջ, մենք միասին սկուպենք ոտիրակ, լյուր սրտերում չոխաշոտ մեր աջած, հայ Ես մի զինվոր եմ, իմ կուր հավատքի, դու արվեստի կամ սպորտի կամ մտքի, մենք միասին ընդեմ թերակույնի, մենք զինվորներն ենք մեր երակույնի, մենք միասին վարկերակ ենք անշեջ, մենք միասին սպյուրտն է մեր հոգու մեջ, բյուր սրտերում չորսաշեք է դաչված, հայ Հայաստան, հայրենիք ու աստված, վարկերակ ենք աշեջ, մենք միասին սպյուրտն է մեր հոգու մեջ, բյուր սրտերում չորսաշեք է դաչված, հայ Հայաստան, հայրենիք ու աստված, Երագույնը պետք է հաղթի Սևին ու Սպիտակին։ Ես խավարի մեջ մի շող եմ լույսի, իմ կողքին նոր փարոս ես հույսի, մենք միասին ավետից ենք սպասված, որ կբերենք հայի նոր լուսաբաց, մենք միասին վարկրակ ենք աշեջ, մենք միասին սկուպենք ոտիրակ, լյուր սրտերում չոխաշոտ մեր աջած, հայ Հայաստան, հայրենիք ու աստված, մենք միասին վարկրակ ենք աշեջ, մենք միասին սկուպ է մեր հոգու մեջ, բյուր սրտերում չորսաշեք է դաչված, հայ Հայաստան, հայրենիք ու աստված, ես մի զինվոր եմ, իմ կուր հավատքի, դու արվեստի կամ սպորտի կամ մտքի, մենք միասին ընդեմ թերակույնի, մենք զինվորներն ենք մեր երակույնի,